Վեմ ռադիո նրանց համար ովքեր քնտրում են։ Պոռուս պատրիարք Ադրիանոպոլսից Խրատի Թังգարան գիտություն։ Մարդկային ցեղին հատուկ է ընկերոջը հայտնել սեփական մտածումներն ու զգացումները, հաճելի կամ տհաճ։ Ոստի յուրաքանչյուր ազգի տրվածին զայնային նշաններ կամ բարեր դրանցով արտահիտելու համար մտածումներն ու ներքին խոսքերը եւ միայն քաղաքագիրտ ազգերին բרקեւածին գրավոր նշաններ կամ գրեր կերպավորելու եւ ցույց տալու համար բարերը կամ խոսքերը եւ քանզի հնչական բարերն ու խոսքերը արժəmային ու ցնդելի են եւ օգուտիուն են հերาวորտեղերում գտնվող ու ապագայի մարդկանց համար ոստի աստծու մสนավոր པարկեւ համարվեցին նշանագրերը որոնք մտքի խոսքը դրա հետ նաև բանավոր խոսքը հերาวոր տեղերում գտնվող ու ապագայի մարդկանց են հասցնում եւ անցյալի ու ներկայի ցործերը սերնդե-սերունդ հավերժացնում։ Հրեշտակները գրիգարիկ չունեն, որովհետեւ խոսելու պետք չունեն, այլ ինչ որ կամենում են հայտնել, այն տպավորում են միմյանց մտքերում։ Ամբան արարածները միտք ու խոսք չունեն, ոստի բանավոր խոսքն ու գիրը նրանց պետք չեն որովհետև ինչ որ մեկը յուսին հայտնելու կարիք է ունենում բնության պահպանության համար, անհոտ ու անխոս ձայնային նշանով է կտարում։ Ուրեմն, միայն բանական ու քաղաքակրիտ մարդուն գիրը պիտանի եղավ, դրանով առաջնորդվելու հոգևոր ու մարմնավոր պետքերի մեջ։ Աստվածային պատվիրանները նույնպես գրով դրոշմվեցին, ավետարանական ու առաքելական падգամներն էլ գրով ավանդվեցին։ Եբոանդա քաշքարի բոլոր օրեզդրությունները, քարքերն ու կառավարությունը, ինչպես նաև մասնավոր անձանց դաշինքները, սակարկություններն ու արեվտուրը գրովեն իրականացվում։ Ոստի ով գիր ու ընդհերցանություն սովորելը ամպիտան է համարում, առհամարում է Աստծո շնորհ, որովհետև գիրն աստծո շնորհի ազդման بەբարքեבל մարդկությանը նայ վավարվում է ամբան արարածներին, որովհետև մտածածը չի կարողանում գրով արտահայտել։ Նույնիսկ ամբաններից էլ ամբան է, որովհետև նրանց դիր պետք չէ, իսկրան պետք է, բայց արհամարում է ու չի սովորում։ Ով դիրք է կարդում, խոսում է մարդկանց հետ, որոնք աշխարի սկզբից ոչ մի երորերը անընդհատ հաջորդության բապրեցին աշխարում, եւ լսում նրանցից այն, ինչ որ ժամանակին ասացին կամ aretsink yankhi intatskum yev nranz khoskerits u gortserits khratvelov sovorume vnassakar banernatel yev oktagarkneres sirel anze pabpanelu hamar zakhortutyunneri mech zoranal yev tarabet pataharneri mech anankcheli manal iszgayeranneri u zgatsogutyunneri molorutyunnern ughel hokukirk'yere tsankutyunnern u bolor sharjumneres baregarkhel khok'kal kamenal yev gorts'el barin յերչանի գլնելու համար ով գիրք է գրում խոսում է մարդկանց հետ որոնք իր օրերից սկսած ոչ մի աշխարի վերջի հետս է տե հետ աշխարեն գալու եւ նրանց սովորեցնում այն ամենը ինչ կարեւոր է մտքի լուսավորության ու բարքի ուղղության համար ճանաչել տալիս մարդկության պատվորությունն ու հարգը արաքինությունը պատվելն ու մոլություններն ատելը սեփական գարիքների ու օկտի համար ջանք ཐապելն ու աշխատելը Երջանիկ լինելու համար ուստի ամենքին ամ հարկավոր է գոնե գրաճան աչ լինել որովհետեւ իմանան թե իրենք մարդիկ են ավելի օգտակար զբաղմունք չկա քան ընթերցանությունը բնավ մի զարմանաթ է ինչպես է որ wołանք ու գրկերով ուսում չեն փապագուն որովհետեւ անասուններն էլ մարդկային կերակուր չեն կամենում եթե մարդուց գիտությունը վերծվի որովևէ znazanut չի գտնվի մարդ ու անասունի միջև Ավելի ցանկելի է լինել աղքատ ու իմաստուն քան տգետ ու մեծատուն ով հարստանում է ունեցվածքով բարեկամներին ականացցնում ու թշնամիներին շատացնում է իսկ ով իմաստությամբ է հարստանում բարեկամներին շատացնում ու թշնամիներին ականացնում է նա է շատ հרוստ ով շատ բան գիտի եւ նա է շատ աղքատ ով ոչինչ չգիտի ով անմահություն է կամենում Թող ջանալ լինել մեծագործ իշխան կամ իմաստուն գրող, որովհետև սրանց հիշատակը մահվանից հետո անմահ է մնում։ Մարմնի քաղցը հագեցվում է սակավ գերակրով, իսկ մտքի քաղցը հագեցում չի գիտի, որովհետև որքան ավելի է միտքը սովորում, այնքան մեծանում է նրա քաղցը։ Եվ երբ չի գտնում ուսանելի օգտակար բան, դիմում է վնասակար բաների, քան զի հագուրդ չունի։ Ոստի պետք է մտքին անպակաս դալ հոկեշահ կերակուր նրա քաղցը ագեցնելու համար, որเปզի չլինի թե մարտն ընկնի վնասակար բաների մեջ եւ հոգեվոր կյանքից զրկվի։ Փոփուխ կերակուրներ նախորжаկը գրգռում են ուտել տալու համար, որเปզի մարտը մարմնով ապրի։ Պեսպես գիտությունները միտքը դրթում են աշխատելու, որเปզի մարտը հոգով ապրի։ Եվ եթե մեկի միտքը Մի բանից յանձրանա ուտաղտ կանա, այլ գիտությանը զբաղվի եւ օգուտ տնա։ Իմաստունը ոչ թե նա, ով գիտի ինչքան է պետք, այլ ով գիտի ինչքան է կարելի իմանալ։ Իմաստուններին հաճุก է շատ իմանալ ու սակավ խոսել, ինչպես որ տգետներին հաճุก է շատ խոսել ու սակավ իմանալ, կան ոչինչ չի իմանալ։ Ավելի լավ է աչքի կուրությունը, քան մտքի Աջկով կույրը չի տեսնում արևի լույսը, մդկով կույրը չի ճանաչում իր անձը։ Կանզի ամեն ոք պիտի իմանա, թե մարդու կյանքն ոչ նպատակի է գարկված։ Իսկ եթե չգիտի ու չի կամենում իմանալ, ասես խավարում մոլորված շրջումը եւ իրեն առիչնուրտելու համար, այլևս ուղացույց չի փնտրում, նմանվելով լայննատար ծովում գտնվող նավի, որը չունի ճարտար աստղերի ընդացքին քաջատղիակ եւ կղզիներին ուսահամաներին ցանոթ ռեկավար եւ ի՞նչ է սпасում նրան եթե ոչ խորտակում ու կործանում նախնտրելի է իմաստունների հետ տրտնել քան անմիտների հետ ծվռչանալ որովհետեւ իմաստուններից կարելի է սրտի մխիթարություն ստանալ իսկ անմիտներից միայն մտքի տանջանք միայն իմաստուններն ունեն երջանիկ կյանք որովհետեւ եթե դգետնապիկար մեկն է Գուցե ուրիշներին հպտակ դառնա։ Եթե աշնවական է, գուցե ամբարտավանանա, եթե հարուստ է, գուցե մոլի դառնա մարմնական հաճույքներում, եթե աղքատ է, գուցե աճ կդնի օտարների ունեցվածքին։ Եթե ուժեղ է, գուցե հանդուգն դառնա։ Կանիվոր բանականության լույսը տգիտության խավարով մթագնել է։ Արկունական կուրը ողոտան գտնել չի կարողանում, այլ աչու ձախ է խոտորվում։ Իսկ իմաստունը Կանիվոր իրեն իբրև arachnoid ունի բանականությունն ու իբրև նպատակ arachinությունը ընդանում է անխոտոր ու անսասան։ Նույնվիճակը չունեն իմաստունն ու տգետը։ Եթե իմաստունը մեծամեծ սխալներից գործի, տակավին կարող է իրեն ուղղել, իսկ տգետը, եթե փոքրիկ վրիպումիսկ թույլ տա, անուղելի կմնա։ Եթե իմաստուններից մեկը ձերք չմեկնի նրան, որ որ եթե վտգետը չգիտի թե ինչպես պետք է գլորված վիճակից կանգնել։ Տգետներն իմաստունների վրա զարմանում են թե ինչպես են կարողանում մեծ ու սքանչելի գործ գլուխ բերել, որովհետև կարողություն չունեն նրանց մտքի խորախորուրդ դիտողականությանը հասու լինելու գտնելու համար այն նախապայմանները, որոնց դեպքում գրեթե հարկադրաբար է առաջ գալիս այդպիսի գործը։ Իմաստունները տագետների անմիտ գործերի վրա չեն զարմանում։ Խելամուտ են ու գիտեն, որ տագետներն արագորեն առանց գործի նախապայմանները քննելու էր, որ գործի կատարմանը ձեռնամուխ եղան։ Իզուր են մարտիկ տագնապում, հացելով, ծովում ու ցամաքում ոսկի ձեռք բերելու համար, որով հետև եթե ձեռք բերեին իմաստություն ու առաքինություն, որոնք յուրաքանչյուրի դռների մոտ են։ Կամ դյուրավ կստանային ոսկին, կամ ոսկին նրան սպիտանի չեր լինի եւ իզուր չէին աշխատի։ Եթե իմաստունները շատ լինեին եւ տգետները սակավ, վաղուց արդեն տգետները հալածված կլինեին, բայց այժմ իմաստուններն են տգետերի ցալածվում, որովհետեւ խիստ սակավաթիվ են։ Մարտուն մարտ է հարկավոր, որ մարտուն մարտ դարձնի։ Եթե մարտը մարտ չլինի, մարտուն մարտ չի դարձնի։ Արախինությանը հատուկ է իր վարձն անկորոստ բահել։ Իմաստունու араխինի մեկը, եթե նույնիսկ ծառայության տրվի, տակավին բարության շնորհք կփայլի նրա դեմքին, սիրելություն ու պատիվ կգտնի իբրև իր араխինության ու իմաստության վարձ եւ երջանիկ կլինի։ Իմաստունների խաղծը համոզիչ խոսքերը ավելի են հաղթում ծշնամիներին, քան պատերազմողների ահาวոր ռմբերը։ Ավելի լավ է սիրելի լինել սակավաթիվ իմաստունների քան թե բազում տգետների Թող գիտունը չհբարտնա իր պայծառ մտկով, որովհետև տակավին դյուրասահ մարմնի մեջ է։ Այս աշխարհն ախտեղի լիճ է, նրանում կա մուտք ու յելկ, մարմինն աթնավ եւ խելքը թի վարիր դու թիդ, որ ելնես։ Մարդիկ սոսկում են երբ արեգակը փոխում է իր բնույթը, սփրում խավարային մեկ, եւ երբ իմաստունը ինքն իրեն դավաճանելով մոլեկան գործեանում։ Լավ է սովորել, լավ գործել, քան լավ խոսել։ Ո՞վ է որ չի ողադրի երկրին, որ հම්բերում է գրելով մի իմաստունի, որի խոսքերը բարի են իսկ գործերը horror։ Արակինության մասին ճորոմը բանում է լەسողներին զարմացնելու համար եւ ժողովրդին գայթակղեցնելով մոլությունները գործում։ Ցորենը փողարկվում է, որո մի եթե մի իմաստուն դառնում է մոլի։ Գիտության արդյունքը բարքի ուղղությունն է։ Ուրեմն, եթե ովև է գիտուն, բարի վարք ճունի, արդյունքից խոտորվում է եւ իրականում գիտուն չէ, որովհետեւ գործի ըսակիչն ու տեսակավորիչը արդյունքն է։ Սակավ Ամոթջե իմաստունին, եթե որևէ անգրագետ նրանից ավելի բարեգործ է։ Ճշմարիտ իմաստունը նա չէ, ով բազմագիտություններ է սովորել, այլ նա, ով նաև սովորել է բարի կործել։ Զարմանալի է, որ գիտուններից ոմանք խոսելիս ու գիրք գրելիս արտնամիտ ու աշադիր են, որpesի չսղալվեն, բայց բարքի գործերում չեն ճանոմ զգուշանալ չվրիպելու համար։ Մարտուն, ինչո՞ք ուտես շատ բան գիտնալ նո ինքն իրեն չճանաչելա իմաստունը չարաչար վարքով շատերին ավելի է գայթակղեցնում, քան մի մոլի գրեհիկ, որովհետև գրեհիկը ամենքի աչքին անարգ է եւ ոչ ոք չի կամենում նրան նմանվել, իսկ իմաստունը հայելի է եւ հասարակության համար նպատակակետ, որին շատերն են նմանվում եւ նրա մոլորության յետևից ընթանում Չորս բազում գրկեր գրեցին եւ տվեցին աշակերտներ նրփամիտ ու գիտուն այո բայց ոչ բարի ու առաքինի որովհետեւ գրկերը գրելիս այն բանի համար չաշխատեցին որ դրան կընդերцоղները բարի կгорցել սովորեն ու բարի լինեն այլ միայն փկացած մտկով ճանացին իրենց գիտելիքները հայտնել իհարկե մարդ պիտի սովորի իմաստասիրական գրկերից ոչ այն բանի համար որ միայն գիտուն հրճակվի Այլ մնավանդ որպէսի բարի լինի, քան զի գիտուն ու առաքինի մարդը նման է մաքուր ոսկու, քան կարժեք ակով ընդելուզված ու զերթ ervած։ Իսկ եթէ մարդ երկուսն էլ միաժամանակ չկարողանա ճերկ բերել, նախընտրելի է լինել բարի, քան գիտուն։ Նայ էջմարիտ գիտուն, ով յուրաքանչյուրին օգտակարն է ուսուսանում, իսկ ով գիտի, բայց ապսոսում է ուսուսանել իրենից խնդրողներին։ Ոչ մի անգիտեցածը կործնում է, այլ եկ ինքն իր դեմ է դուրս գալիս եւ բոլոր մարդկանց թշնամի դառնում, որովհետեւ ոչ ինքն է վայելում ունեցած բարիքը եւ ոչ ուրիշներին տալիս։ Այդպիսինին արժե խելագարների հետ շխտայել, որպես ցեփական անձն ու հասարակության օկուտը չճանաչյողի։ Ոչ փոքիրն դժբախտ ու դժվար չի համարում անծանուտ անհասարակների պակասության կամ այնպիսի բարիքի պատճառով, որը կարծում է թե ունի, բացի նրանից, որ գիտեր ովև է բարեմասնություն, որ կարող է ձեռք բերել, բայց չջանաց այդանել եւ կամ ուներ եւ անհոգությամբ կորցրեց։ Ոստի տեղետները, ովքեր անհասանելի են համարում араքինությունն ու շնորը, որոնք կարող են ձեռք բերել, եւ մոլիները, որոնք իդեն զրկված չեն համարում նախ կինում ունեցած, բայց կորցրած հոգևոր բարիկներից արդարև դժբախտ ու դժվար են։ Եթերանք մտածեին, թե առաքինություն գործելն ու շնորհ ստանալը անհնարին չեն, կամ թե հոգևոր որևէ բարեմասնություն կորցնելը այս կյանքի բոլոր բարիկները կորցնելու ցավելի չար է, հիրավի կցանկանային մահուցըփ աշխատություն ու вища դրել դրանք ստանալու համար քան թե միուրիս կապրել առանց դրանց ուրեմն ով կամեն ու մետգետների մեջ arachnutan ու շնորհի հնդեպ սիրո բաղձան կարտնացնել թող նրանց ցանոթացնի arachnutanը վերջինիս հնարավոր տեսնելը ցույց տա եւ մոլիներին զգալ տա հարգաբար ու որից զրկվեցին որպէսին նրանց ցանկություն ինքնակամ շարժվի arachnutan ու շնորհ ստանալու եւ կործրած բարիկները norից ձեր կերբելու համար Թերստվաց դե ինչ հայտնեց եւ որքան հայտնեց միայն այս է որ մարդիկ բարտavor են իմանալ իսկ ինչ որ կամեցավ ծածկել դրանք պետք չէ քննել Աստծո գաղտնիքները քննելը անպատիշ չի մնում որովհետեւ Աստված շատ բան ծածկում է մարդկանց տկարության եւ իր անսահման բարության ու իմաստության պատճառով Մեզ օկտակարը իմանալ այն, ինչը գախում ունի մեր անձնի խամքից, այն է խորհել ու գործել բարին։ Իսկինչ մեզանից գախված չէ, դրանց գիտությունն աստված միայն իրեն باحեց եւ ոչ pakas օգուտ է մեզ համար դրանք չի մանալը։ Մարդկանց գործերի նախապատճառներն են՝ զգայունությունը, իմացականությունը, կամքն ու կիրքը։ Եթե իմացականությունը գիտության լույսով բացառածած չլինի, Զգայությունը նրան իր կրքի յետևից կշղի։ Վերջինս էլ կշղի կամքը, որը գործողության դրտիչն ու բոմպաճառն է։ Իսկ շեղված կամքի ներգործունը մարդուն մարդկային կենցաղավարությունից օտարացնելով գցում է ամբանների Կարգը, որովհետև մարդն ամբաններից տարբերվում է միայն իմացականության լույսով եւ ուղիղ կամքով։ Իսկ բանականության մթագնելու եւ կամքի շեղվելու դեպքում մարդու եւ անասունի միջև գդիր չկա փորձով հայտնի է որ խելագարներն ու մանուկները որոնցից առաջինների իմացականությունը խանգարված է իսկ վերջիններին է դեռ չի հասունացած ինչ որ անում են զգայության դրդմամբ են անում ոստի օրենքը նրանց արժանի չի դարձնում պատիժների ու վարչատրության որովհետև նրանց գործերը ոչ թե մարդկային այլ մարդու գործեր են այսինքն դրանք կատարում են ոչ թե գիտակցաբար ու ազատ կամքով այլ կուրորեն Որսես ու բնազդաբար ուրեմն պետք է անհրաժեշտ գիտելիքներով լուսավորել մտքի աչքերը որเปսի չլինի թե իբրև գույր մուրացիկ զգայության առաջնորդությամբ ածելով մտքը շրջի հացի փշրանքների համար այսինքն մարդնական հեշտանքի համար զգայական գրքերի դռների մոտ եւ իսպարսովալ լոկլինի ով գիտության լույսից զուրկ է մտքով գույրը շրջում է քաղցած եւ ապրում անբանի պես այս կանգ գիտելիկը մրթուն խոսքի մեջ իմաստուն է դարձնում իսկ գործնականը зерքի գործերում բազմահանար առաջինը դերում է բնականի կամ դեր բնականի շուրջ ոչ թե երկրային զգայություններից բարձրանում է ճանաչելու իմանալի աշխարը իսկ երկրորդը զբաղվում է արհեստերով ու նյութերով ոչ թե իր ստեղծածին բնական ირი տեսքի դալիս սակայն ոչ տեսականը եւ ոչ էլ գործնականը մարդուն բարի չեն դարձնում որովհետեւ հնարավոր է որ շատերը տեսական ու գործնական գիտություներում խաճավարժ լինեն բայց warkov moli իսկ մարդուն բարի է դարձնում բարոյական գիտությունը որովհետեւ այլ գիտություններն իրենց հերթին միտքը կատարելա գործում են դեպի ճշմարիտը միտքն էլ իր հերթին կամքն ուղում է դեպի բարին եւ մարդիկ աստծոց վարծա դրվում կամ պատժվում են կամքի Եվ ոչ թե մտքի գործողությունից ոստի պետք է բարոյական դելիկներ ձեռք բերել կամքը դեպի բարին ուղղելու համար։ Իմաստությունն ավելի շատ է ոգնում իմաստունին, քան քաղաքում գտնվող 10 իշխան։ Զանցանելով իմաստությունը նրանք ոչ միայն վնաս կրեցին բարին ճանաչելու համար, այլև աշխարհում անմտության հիշատակ թողացին։ Օվ թակցնում է ատելությունը, նախիտն է դարձնում նենգությունը խելք зерկբերող է սիրում է իր անձը եւ իմաստություն պահողը բարիք է բահում wem radiogen yeterum voskephorik handestner gartats aidan ersisiana